Ինչպես բարձել որ վիտամինն է օրգանիզմից պակասում։ Այս կամ այն վիտամինի պակասը ընդհանուր առմամբ բացասաբար է անդրադառնում օրգանիզմի աշխատանքի վրա։ Ա վիտամինոզի մասին իմանալու ամենաարդյունավետ տարբերակը ցուց հաստատությունում համապատասխան անալիզների հանձնումն է սակայն երբեմն հենց օրգանիզմն է բարձրաձայնում որոշակի վիտամինների անբավարարության մասին եւ օրգանիզմի լեզուն հասկանալու դեպքում կարելի է գրահել թե հատկապես որ վիտամինի կարիք ունի այս առումով հաճุกուշադրության է աժանի մաշկի յեղունների ու մազերի վիճակը Վիտամիններն օրգանիզմի համար թեև շինանյութի դեր չեն կատարում, բայց կենսականորեն անհրաժեշտ են բոլոր օրգան համակարգերի լիարժեք կենսագործունեության համար, քանի որ միշար կարևորագույն գործառույթներ ունեն։ Մասնակցում են արյունաստեղծմանը կարգավորում են նյութափոխանակությունը կարգավորում են նյարդային, ցիրտանոթային, իմունային ու արսողական համակարգերի աշխատանքը ակտիվորեն մասնակցում են ֆերմենտների արտադրման ու աշխատանքին նպաստում հորմոնների արտադրմանը բարձրացնում են իմունիտետը հոգու, աճի, մազերի, եղունգների առողջությանը մասին ո՞ր վիտամիններն են անհրաժեշտ մաս, մաշկին Մաշկը օրգանիզմի առողջությունն ու վիտամինային հավասարակշռությունն արտացոլող հայելին է։ Հենց մաշկն է առաջին հերթին արձագանքում վիտամինների, հանգանյութերի եւ այլ սննդանյութերի պակասին։ Մաշկի ճորությունն ու գունատությունը, բաղաժամ կնճիրների առաջացումը, աճերի եւ սերի շրջանում սագի մաշկը կարող են հուշել նիկոտինաթթվի, A եւ վիտամինների պակասի մասին չարփոտ թեփոտվող 마스크 비타민 B12-ի տարածքի մածուն Կորիակների ու պիգմենտային բծերի առաջացումը ահազանգում է A, D, K, E վիտամինների անբավարարության մասին։ Մաշկի դեղին անառողջ երանգը հուշում է, որ ժամանակն է ավելի մեծ ուշադրություն դարձնել վիտամին B12 պարունակող սննդամթերքերին։ Որքերի դանդաղ ապակինում ու կապտուկների հաճախակի առաջացումը վկայում են անոթների փխրունության մասին, ինչը P և C վիտամինների պակասի հետևանք է։ Քրո բուգեցված տարբեր ծակման mashtկային խնդիրները կարող են B խմբի վիտամինների ու յոդի անբավարարության հետևանք լինել։ Քի շրթունքային երանգյունու եւ ճակատի շրջանում ծոր ու կարմրած mashtկը վիտամին B6-ի պակասի մասին էվը վկայում։ mashtկի վրա բզուկների ցանի առաջացումը կարող է երկարատև փոր կապության հետևանք լինել, որն էլ իր հերթին կարող է առաջանալ B խմբի վիտամինների պակասի պատճառով։ Մաշկային խոնավիդների հաղթահարման համար արժե սննդակարգը հարստացնել հետևյալ սննդակարգով. ընկույզ եղեն, ծորենի թեփ, բուսական յուղեր, հատկապես ցիտայուղ, բնական յոգուրտ, նարնջագույն ու կարմիր բանջարեղեն, ջուր, լիարժիտ ցիտրուսային մրգեր, ավոկադո, ծովային կաղամբ։ Յուղոտ ճկնատեսակներ ու ծովամթերք՝ միս, կանաչ թեյ, որ վիտամիններն են հարկավոր մազերի։ Եթե օրգանիզմը ստանում է անդրաժեշտ քանակությամ վիտամիններ, մազերն առողջ փայլուն տեսք են ունենում, իսկ ավիտամինոզը մազերը դարձնում է չոր, փխրուն, ճուղավորված ու խամրած։ Շատ ճարպոտ մազերը խոսում են P և B2 կամ ռիբոֆլավին վիտամինների բակասի մասի։ Չոր գլխամաշկը, որը կոր է գալիս, ահազանգում է E և B խմբի վիտամինների մերի packages-ի մասին։ Եթե մազերը թափվում են, ուրեմն սենդակալբ նաժը հարստացնել ֆոլաթով ու վիտամին A-ով հարուստ մթերքներով։ Թեփի առաջացման պատճառներից մեկը կարող է լինել B12, B6 վիտամինների անբավարարությունը։ Գլխամաշկի մազարմատների բորբոքումը ահազանգում է վիտամին A-ի պակասի մասին։ Բաղադրյալ սպիտակ մազերը, որոնք ավելի խամրած են, խոսում են B խմբի վիտամինների պակասի մասին։ Մազերի այտջի դանդաղումը վիտամին E-ի անբավարարության հետևանք կարող է լինել։ Օկտակարեն բանանը կատնամթերքը արևածաղկի սերմերը հացահատիկները գիվին ընդեղենը լիարթը ծովային ձկնատեսակները սպանախը լոբազգիները Եթե յեգունները լավ են աճում, յեգունի շերտը հարթ ու վարթագույն է, իսկ յեգունների շրջանի մաշկը զզ ծեճակերից, ուրեմն օրգանիզմը ստանում է բավարար քանակությամ վիտամիններ ու հանքանյութեր։ Յեգունի շերտազատումն ու դեղին երանգը վկայում են բիոտինի B7, վիտամին C-ի, կալցիումի, մագնեզիումի անբավարարության մասին։ Խորը ցලեբները խոսում են բիոդինի A եւ վիտամինների բակասի մասին։ Եղունքների վրա սպիտակ բջջերի առաջացումը վկայում է նիացինի Վիտամին B3-ի անբավարարության մասին։ Եթե յեգունգի շերտի վրա կան դեղին գույնի ակոսներ, ուրեմն օրգանիզմին անհրաժեշտ է վիտամին B1։ Յեգունգի շերտի դեղնավուն երանգը վկայում է վիտամին C-ի անհրաժեշտության մասին։ Յեգունների ծռվածություն ու փխրունությունը A եւ B6 վիտամինների անբավարարության նշան է։ Եղունների դանդաղացը B3 վիտամինի պակասի կամ կալցիումի ঘাট ուրաացման հետևանք է։ Եղունի շերտի հարստացումը հաստացումը վիտամին A-ի անբավարարության մասին է հուշում։ Օգտակար են ձողաձկան լյարթը, ծկեղեն ու ծովամթերքը, կատնամթերքը, ձուն, գազարը, ընկույզեղենը, ցիտրուսայինները, սպիտակ սունկը, բրոկոլին, դդմի ծերմերը, արմավը, ծովային կաղամբը, բարսակաձավան ու հնդկաձավարը varunga nshaynq vor aroghchakank khntineri masin qarogen patmel nayev achkern u berani khorochi vichaka 4 վիտամիններն են հարկավոր աճկերին։ Կտրուկ թարթելու դեպքում աճկերի արջև ճանճեր են հայտնվում, պատճառը կարող է իթակնված լինել վիտամին D-ի պակասի մասին։ Մթնչացումը կամ տեսողությունը կարող է վիտամին A-ի անբավարարության հետևանք լինել։ Եթե կոպերը հաճախ են բորբոքում, տիկնակլուծներ են առաջանում, ճորություն, քոր ու աճկերում ավազի զգացողությունը առաջանում, ուրեմն օրգանիզմին չի հերիքում A և D վիտամինը։ Շրջանաձև ներաճկերի աչ, աչքերի դակու արտահայտված մազանոտները B խմբի վիտամինների ու ռուտինի P վիտամինի անբավարարության նշան է աճկերի համար օգտակար են հետևյալ մթերքները. հապալասը, կանաչ դեղին ու նարնջագույն մրգերն ու բանջարեղենը, ցկանյուղը, կատճաշը, սպանյախը, բրոկոլին, սոխը, սխտորը, սև շոկոլադը։ Բուր վիտամիններն են անհրաժեշտ բերանի խորոչին։ Լեզվի ու լնդերի վիճակը կարող են ցույց տալ ոչ միայն ավիտամինոզի, այլև կոնկրետ վիտամինների անբավարարության մասին։ Արанց պատճառի լեզվի կարմերացությունը հուշում է B6 և B9 վիտամինների բացակայությունը ակասիմացի։ Լեզուն ճակճկելը ու ցավում է հավանաբար օրգանիզմը B3 վիտամինի կարիք ունի։ Եթե լեզվի ցավոտությունն ուղեկցվում է այրոցով ու շուրթերի թեփոտվածությամբ, պատճառը կարող է լինել B2-ի անբավարարությունը։ Ցավոք, բայց միաժամանակ հարթ լեզուն խոսում է ֆոլաթի, վիտամին B-ի նիպակասի մասին։ Շուրթերի անկյունների ճաքերը C, H եւ P վիտամինների պակասի նշան են։ Եթե լնդերը հաճախ են բորբոքում ու արնահոսում, պետք է ճաշացանկը հարստացնել C եւ D վիտամիններով հարուստ մթերքներով։ Անդվորում A վիտամինոզի դեպքում կարող է նկատվել համային զգացողություն, նախապատվության փոփոխություն։ Եթե դուք mashtapes քաղցրի կարիք եք զգում, ապա հնարավոր է օրգանիզմը A և E վիտամինների, ինչպես նաև ম্যাগնեզիումի ու ֆոսֆորիկ ալիք խոնի։ Եթե յուղով CND-ի նկատմամբ հակումը առաջացել, ուրեմն մեծ է հավանականությունը, որ օրգանիզմին կալցիում ու վիտամին D-ն է հարկավոր։ Համարով պատրաստված ուտեստները սկսել են ավելի համեղ ու ցանկալի թվալ։ Գույքը օրգանիզմը ճարպալուից վիտամինների ու ազոտի ղարիք է զգում։ Սովի մեշտական զգացողությունը տրիպտոֆանիան բավարարության նշան է, որը բարունակվում է բանանի, արմավի, կատամթերքի ու մսի մեջ։ Մարդու օրգանիզմը կատարյալ մեխանիզմ է, որն ապահովելով մեր լիարժե կենսագործունեությունը, բարբերաբար ազդանշաններ է հղում իր ներսում առաջացած մեծ ու փոքր խնդիրների մասին։ Մեզ մնում է միայն առավել ուրախ դինել ու սովորել, թերևս ամենաանդրաժեշտ լեզուն մեր օրգանիզմի լեզուն։ Վերջույթների ցած ցկոտ եւ թմրացություն օրգանիզմը B9, B6, B12 վիտամինների կարիք ունի։ Այս քնքիր անմիջականորեն կապված է ցայրաամասային յարթերի հետ, որոնց վերջավորությունները մտնում են մաշկին։ Նշված ախտանიშները կարող են միավորվել անհանգստության, դեպրեսիայի, հոգնածության եւ հորմոնային դիսբալանսի հետ։ Հարկավոր է ավելի շատ սպանախ, ծնեբեկ, ճակնձեղ, լոբի եւ թուրինջ ուտել։ Սննդակարտի մեջ կարելի է ներառել նաեւ հավքիթ, վոտնտուկ, ութ հոնտնուկ, միդիտյա, կաղկաղամորտ, վոստրե եւ թրջունի միս։ Ազդրերի եւ սրընկամականի ջղածկումներ։ Օրգանիզմը մագնեզիումի, կալցիումի եւ կալիումի կարիք ունի։ Հաճախ կրկնվող ջղածկումները վկայում են, որ օրգանիզմը կալցիումի եւ մագնեզիումի կարիք ունի։ Բացի այդ, դա կարող է տեղի ունենալ նաեւ եթե ջանասիրաբար է շատ մarzvumek։ Հանքանյութերը մեծ քանակով դուրս են գալիս օրգանիզմից քրտնարտադրության ժամանակ։ Հարկավոր է ավելի շատ բանա՝ նուշ, ընդուկ, բրոկոլի եւ սպանախ ուտել։ Եվ այսպես վիտամինների եւ միկրոէլեմենտների հիմնական աղբյուրը պետք է լինի սննդակարգը, բայց ոչ միշտ է հաջողվում մարդուն հավասարակշռված սնունդ ընդունել, օրգանիզմը անհրաժեշտ նյութերով հագեցնելու համար։ Վիտամինի անբավարարությունը ավիտամինոզը խաթարում է օրգանիզմի գրեթե բոլոր ֆունկցարույթները, սակայն ժամանակակից աշխարում սա հազվադեպ հանդիպող հիվանդություն է։ Պորտիցի հասկանանք, թե ինչով է դժsetwdորվում օրգանիզմում վիտամինների նորմը եւ պակասը, եւ արդյոք սովորական մարդը պետք է ընդունի սինթետիկ վիտամիններ, մուլտಿವիտամիններ, որոշակի խម្բի վիտամիններ, ցանոթացեք վիտամինների հիմնական տեսակների եւ օգտակարության հետ։ Վիտամին C-ն պատասխանատու է մարմնի ճարտարապետության համար։ Այն ուժեղացնում է իմունային համակարգը, ի պատասխան մարմնի օտար патоգենի, մասնակցում է հյուսվածքների աճին եւ զարգացման նը պատտում է վերքերի արակ բուժմանը վիտամին D-ն պրոհորմոն է, որը մատակարարում է օրգանիզմի տարբեր կենսաքիմիական գործընթացներին, այն աննդրաժեշտ է իմունային համակարգի, բնականոն գործունեության, սרטանոթային եւ աուտոիմունային հիվանդությունների կանխարգելման համար։ Դրա պակասը լավ դժեւորվում է արտակինից։ Ինչպես ես Ձեզ արդեն նշեցի, մաշկի մազերի եղունգների եւ իհարքե տրամադրության հետ կապված խնդիրներ։ Վիտամին B12-ի հիմնական ախտյուրը կենթանական ցակման մթերքներն են։ Ստիային մարտիկ, ովքեր այս կամայ պատճառով սանենտակարքից բացառել են՝ միսը, ձուկը եւ կաթնամթերքը, ավելի մեծ ռիսկի են ենթարկվում։ են Վիտամինը կենսական նշանակություն ունի արնաստեղծության եւ նյարդային համակարգի համար։ Մասնակցում է դնթի բաղադրիչների սինթեզին։ B12 սի դեֆիցիտը դրսևորվում է թուլությամբ, գլխապտույտով եւ ականջների զնգոցով, աճող ծյուրագրգրությամբ, մաշկային խնդիրներով, հիշողության կորստով եւ դեպրեսիայի նշաններով։ Այս տեսով պրովիտամինի A-ն հզոր հակաօքսիդանտ է, որը պաշտպանում է, պաշտ է սորտոնա անոթային հիվանդություններից եւ անդրաժեշտ է իմունային ֆունկցիայի համար։ Վիտամինի ապակասը հեշտությամբ հայտնաբերվում է նաեւ արտակին գործոններով, որոնք այն ու ամենայնիվ համընկնում են վիտամինային ամբավարարության այլ ախտանիշների հետ βητα-καροτίνης πάκας αναρρώνει 4 μάση και αγκέρη, μαζασταπություն, τέσσεργυτιαν ητκαβած խնդիրներ, μάշկային հիվանդություններ, ոսկրային հυσվածկի զարգացման խանգարումներ եւ այլ խնդիրներ։ Եվ, եվ այսպեսիսով իմ սիրելի հետևորդներ, եղեք առողջ։